մենք ուզում ենք մի քիչ ավելի ստերվա երևալ։ Իսկական տղամարդուն կարծում եմ, որ պետք է պաշտպանել վտանգավոր կանանցից։ Դե լավ, Լուիզա, մեծ կին ես, ինչ ես անում։ Ինձ շատ кайֆ է դա։ Ես ուզում եմ լինել բան, աղջնակ։ Ստացվում է, որ աշխարհում չկա որևէ հարաբերություն, որը անշահախնդիր է։ Չկա։ Դաժան է հնչում։ Ինչի է դաժան հնչում։ Քեզ դուր է գալիս այն հումորը, որը հնչում է Women's Club-ի բեմից։ Ժամանցի մեջ խորի մաս մտքեր փնտրելը։ Ֆիլմը պատմում է երկու տրանսսեքսուալ մարմնավաճառների մասին։ Ինչ լավ է, որ ասացի, որ գլխավոր դերում չես դու։ Մեր հակազրույցը Լուիզա Ներսիսյանի հետ է, բարև Լուիզա։ Բարև։ Մենք քո հետ հանդիպեցինք ժամը 6-ին ու ոչ առավոտյան, այլ երեկոյան, որովհետև դու ասացիր, որ ավելի շուտ դու միշտ կիսաքնած ես լինում։ Ինչպես այդպես ստացվել, որ քո մասնագիտության մարդը օրվա կեսից ավելին հաստորեն կիսաքնած է անցկացնում։ Դա ռեժիմի խնդիր է, քանի որ ներկայացումները միշտ 7-ին են, չէ՞։ Ինքը երևի թե օրգանիզմը սովորել է հենց այդ ռեժիմին։ Իսկ մինչ այդ դեռ պատրաստ չեմ հանրության հետ զրույցի, այսպես ասեմ։ Ոչ թե կիսաքնած եմ, այլ մտքեր արտահայտելու, ինչ որ ձևով խորի մաստ երևալու։ Լուիզա, տարօրինակ ձայնով եմ ես այսօր լինելու։ Շատ հաճելի ձայն եմ ձեր։ Քո ամենաթարմ մեծ նախագիծը Women's Club-ն է։ Քեզ դուր է գալիս այն հումորը, որը հնչում է Women's Club-ի բեմից։ Գնահատականը ես չէ, որ պետք է տամ կարծում եմ, դա արվում է հերոստատիտողների համար, այսինքն են մարդկանց համար, ովքեր թիրախավորված են, կոնկրետ ֆորմատ գոյությունի, որը ներկայացվում է հերոստատեսությամբ, ում հետաքրքիր է դիտում է, ում ոչ, թեքում է ալիքը։ Ես նկատի ունեմ, որ կա երկու տարբերակ, կամ մենք ներգրաված ենք լինում որևէ նախագծում, հասկանալով, որ դա հստակ կոմերցիոն նախագիծ է, բայց մեզ որպես ստեղծագործող մարդ, դերասան, այդքան էլ մոտ չի այն ամեն ինչը, ինչ որ կատարվում է այդ բեմում։ Մյուս տարբերակը այն է, որ դու հասկացել ես, որ ժամանակակից հումորը դա է եւ քեզ դուր է գալիս այդ հումորը։ Հարցս հենց դերասանուհի, կամերային թատրոնի դերասանուհի Լուիզային է վերաբերում, ով որ տարիներ շարունակ ելույթ է ունեցել մի բեմում, որտեղ մենք տեսնում ենք մի քիչ ավելի հեգնական, մի քիչ ավելի սարկաստիկ, թաքնված ու շատ նուրբ հումոր։ Գոյություն ունի առաջադրված հանգամանքներ, որից պետք է ճիշտ օգտվել։ Այսինքն, այդտեղ եթե դու թելադրում ես ուրիշ խաղի կանոններ ու չես ենթարկվում այն խաղի կանոններին, որոնք առաջադրված են, գալիս է խնդիր։ Իսկ ես իմ տեսակով մի քիչ ավելի ատմոսֆերան զգացող մարդ եմ, ու եթե այդ առաջադրված հանգամանքներում պահանջվում է, որ այդ հումորը հնչի, ու դրա համար կա հանդիսատես եւ ռեյտինգները, մեր այդ շատ սիրելի բառը, այսօր որ շատ գործածում ենք, ռեյտինգներ կան, նշանակում է պահանջարկը կա, այսինքն մարդիկ դիտում են, իսկ այդտեղ իմ ինդիվիդուալ կարծիքը, թե ինչպիսին է հումորը եւ բան, այդ ես չէ, որ պետք է դատեմ։ Լավ, հարցս էսպես վերաձևակերպեմ, քեզ դուր է գալիս այն փոփոխությունը, որ ապրել է այսօրվա հումորը։ Չենք խոսում Women's Club-ի մասին, որովհետև այն, որ պահանջարկ այսօր կա, դա ակնհայտ է։ Քեզ դուր է գալիս այն հումոր փոփոխությունը, հումորի, որ կա։ Երբեք ոչինչ չեմ մերժում, այսպես տենց չկա, որ ինչ որ մի բանի տենց կտրուկ մերժած լինեմ։ Ես փորձում եմ հասկանալ, փորձում եմ խորանալ, հասկանալ ինչի պատճառով է, եւ մի քիչ ավելի փորփրելով հասկանում ես, որ այդտեղ շատ ավելի կարևոր բաներ կան թաքնված, այն որ կրթությունը ճիշտ մակարդակի վրա չէ, այն որ մարդիկ ավելի քիչ են ուզում մտածել, ուզում են ավելի ժամանցին տալ իրենց, որովհետև մի տեսակ հոգսա շատ են։ Միգուցե նրա համար, որ չգիտեմ, ընդհանուր օթի մեջ մի հատ այնպես զգացողություն ունեմ, որ մարդիկ հետաքրքրված են ավելի արտաքին աշխարհով, քան ներ աշխարհով։ Իսկ դա էլ արդեն իր հետևից բերում է այդ հետևանքները։ Եվ հումորն է դուժում, եւ նման, այսինքն առաջի շերտը դարձել է դոմինանտ։ Նույն ձևով ես ձեզ կարող եմ հարցնել, իսկ TikTok-ին դուք դեմ եք թե կողմ։ Դա տենդենսներն են, որ 21-րդ դարը վերել ու թելադրել է։ Եթե դու մերժում ես դա, դու մի տեսակ տրենդի մեջ ես, հասկացած չես այսօրվա
մարդկանց, այսինքն այն մտածող մարդկանց, ովքեր այսօրվա մեջ գոյատևում են ու ապրում են։ Դու կարող ես քո առանձին շրջապատում անել այն, ինչ որ ուզում ես, ու մտածել նրա մասին, ինչ ուզում ես, լսել որակյալ երաժշտություն, այն, ինչ որ դու ես համարում որակյալ։ Այսինքն քո ճաշակը թելադրել քո մտերիմների մոտ, բայց ինչ վերաբերում է մի քիչ ավելի լայն մասաներին, այդտեղ ես կարծում եմ իզուր աշխատանք է։ Հիմա ստացվում է, որ դու օրինակ քո մտերիմների հետ խոսում ես այլ թեմաներից, այլ ժամանց ես ունենում, բայց հետո գնում ես օրինակ նույն Women's Club-ի բեմ եւ լայն մասաներին այլ մտքեր ես տալիս։ Չէ, այդպես չի։ Նույն Women's Club-ում մենք երբ որ աղջիկներով հավաքվում ենք, մենք այլ թեմաներից ենք խոսում ու շատ ուրիշ փոխհարաբերություններ են, քան այն, ինչ որ մատուցվում է ֆորմատից ելնելով։ Այդ նույնն է, ոնց որ եկեք իրան վերաբերվենք որպես sitcom, սիրիալ կամ ֆիլմ, որը ունի իր կանոնները ու այդտեղ ինչ փոխհարաբերությունների մեջ է կոնկրետ դերասանի հետ, դա չպետք է ցույց տաս ու ինչ ես ուզում իր հետ խոսել։ Գոյություն ունի սցենար, որին պետք է ենթարկվել ու շարժվել առաջ։ Իսկ սցենարն էլ այնպես չի, որ ինքը առաջի շերտի հումորի համար շատ լավ գրված սցենար է ու այդտեղ ինչ որ բաներ մանկալ, խորի մաստ մտկեր բան, ես կարծում եմ ժամանցի մեջ խորի մաստ մտկեր փնտրելը։ Դու մի քիչ առաջ ընկար մեր թեմաներից։ Միգուցե։ Բայց մենք էլ առաջ ընկնելով խոսեցիր աղջիկների հետ հարաբերությունների մասին։ Մենք օրինակ երբ որ նայում էինք, երկու օր առաջ էր Լիլի Մորտոյի ծնունդին էր, Instagram-ում մի քանի story էր դրել, հա։ Լուիզան Լիլի Մորտոյի ծնունդին գնում է այդպես, շփվում է այդ մարդկանց հետ, հա, իրենց նաև ընտանեկան միջոցառումներին է մասնակցում, հետո նույն Լուիզա Ներսիսյան վերականգնում գնում է կամերային թատրոն եւ արդեն Արշալույս Հարությունյանի հետ օրինակ քննարկում է, չգիտեմ, թատերական նորություններ կամ որևէ ներկայացման նոր մոտեցում եւ այլն եւ այլն։ Ոնց էս այդպես անում։ Մի տեսակ հարցը ինչի՞ չեմ հասկանում, որովհետեւ ես կարծում եմ, որ մարդը ինքը ունի բազմաշերտ է ու օրվա ընթացքում դե ոչ բոլորն են բազմաշերտ։ Կարծում եք, բոլորն են բազմաշերտ, պարզապես չեն ակտիվացնում իրենց մեջ այդ շերտերը, ալարում են կամ էլ չեն ալարում, ուղղակի ձևը չգիտեն։ Բայց այդ որ ասում եի գլուխս բարձին դնելով վելուցում եմ, այդ ժամանակ ես այդ ժամանակը տրամադրում եմ, որպեսզի մի հատ հասկանամ, որովհետև ինձ ավելի հետաքրքիր է մարդը ներսից, քան այդ արտաքին ինչ որ բաները։ Ու այդտեղ ես հասկանում եմ, որ յուրա բոլոր մարդիկ ունեն ինձ հետաքրքրող, այսինքն բոլորի հետ եզրեր կգտնեմ, բոլոր մարդկային տեսակները ինձ հետաքրքիր են ու բոլորը ինձ հարազատ։ Գիտեք ինչու՞, որովհետև օթում կանգնած է սեր։ Ամենակարևոր բանը, որ երբ որ այդ մտնոլորտի մեջ դու ջերմությամբ ես լցնում այդ մտնոլորտը, ինքը այդտեղ քո վրա ոչինչ չի կարող, քեզ չի կարող ոչինչ նյարդայնացնել, քեզ չի կարող ոչինչ հունից անել, որովհետև դու սիրով ես պատված, այսինքն հասկանում ես դիմացինին ու հասկանում ես ինքը այդ պահին ինչ ա ուզում։ Ենթադրենք, մենք գնում ենք ծնունդ, ծնունդի տեղը ես երբեք չեմ ուզի, որ այ երանի այս պահին մենք հիմա նստած լինեինք գրադարանում եւ քննարկեինք մի շատ խորի մաստ ինչ որ փիլիսոփայի։ Երբեք այդ ես ինչ չեմ գցի տենց անհարմար վիճակի մեջ։ Դա նշանակում պահանջել մի բան, իսպոյզույ то, что по-другому не ищи себе другой. Это им շատ սիրած 80-որ աշխարհի շուրջը։ Հայերեն ոնց հիմա թարգմանենք։ Դե ոչինչ, թող ռուսերեն լինի։ Հա, ոչինչ որ ռուսերեն լինի։ Ոչինչ որ ռուսերեն լինի, բայց ես անկեղծ ասած լսում եմ հիմա քո պատասխանները ու ես զգում եմ, որ դու անկեղծ ես այն առումով, ես հասկանում եմ, մենք մտել ենք մի վտանգավոր դաշտ, դու աշխատում ես մի նախագծում, որի մասին մենք հիմա խոսում ենք, եւ քննարկել դու ընդունում ես այդ հումորը, որը հնչում է այդ բեմից, թե ոչ, մի քիչ կոռեկտ չի գուցե աշխատանքային էթիկայից ելնելով, բայց հարցը ձևակերպեմ այլ կերպ։ Հրանտ Թոխատյանը միշտ հայտնի է եղել որպես մարդ, որպես դերասան, որը խստապահանջ ճաշակ ունի թե հումորի եւ թե դերասանական գործի ոլորտում, եւ իր կարծիքից ու իր քննադատությունից շատերը քաշվում են։ Ձեր մեջ օրինակ եղել է խոսակցություն այն մասին, թե ինչու ես դու մասնակցում նախագծին եւ ինչու ես դու այդ բեմում։
նույն Women's Club-ում աշխատող մարդիկ, թեկուզ են սցենարիստները, երբ որ հարցը վերաբերվում է մի քիչ ավելի լոկալ հավաքներին, այդտեղ այնպես չի, որ բոլորս տրամադրված ենք այդպիսի կծողական հումոր անելու, չէ, դա ֆորմատն է, բոլորն էլ կարդացած մարդիկ են, այսինքն մարդիկ, որոնք հասկանում են հումորի տակի շերտն էլ, բայց այս նախագծի համար պետք է վերևի շերտը, որովհետև ֆորմատը պահանջում է դա։ Ես հասկացա, այսինքն դու այն մարդկանցից ես, ով մտածում է, որ եթե այսօր հասարակության մեջ վաճառվում է այս հումորը, ապա պետք է վաճառել դա, որովհետև դա է ժամանակի պահանջը։ Ես այդպես չեմ մտածում, եթե ես լինեի ինչ-որ մի բանի ղեկավար, ու դուք հիմա ինձնից պահանջեիք, որովհետև ես այդպես եմ տեսնում աշխարհը, ես կարող էի այդ հարցին պատասխանել, բայց քանի որ այդտեղ աշխատել են մասնագետներ, չգիտեմ, մարկետոլոգներ, ինչ-որ տենց օլոգով վերջացող ածանցով մլիքը մասնագետներ, որոնք ռեյտինգ հասկացողությունն էլ են հասկանում ինչ է։ Ես այդ ամեն ինչից որ գլուխ չեմ հանում, դրա համար այդ հարցին մի քիչ կորեկտ չի, որ ես պատասխանեմ, որ ինչ կան է, եթե ես լինեի ղեկավար, այդ եթեով հետո այդ ժամանակ կմտածեի, թե ոնց է պետք ուղղորդել մարդկանց, թե ուր է գնում մեր երիտասարդությունը, լավ հասկանալի է։ Լուիզա, հայկական իրականության մեջ կինը հաճախ ունի հստակ կերպար ու շատ բաներ դրան պարտադրվում են հասարակության կողմից, ինչ հագնել, ինչ անել, ինչպես քեզ պահել, ինչ սովորություններ նույնիսկ ունենալ, դու իրականում այդ կարծրատիպային կերպարին չես համապատասխանում, բայց մեծ հետաքրքիր քո կարծիքը, շատերն են զոհգնում այդ կարծրատիպերին։ Ախր, էդ էլ տարբեր շերտերի մասին ենք խոսում, հասարակություն ասված է, այսինքն միատար մասա չի, որը բանա, բոլորը նույն ձևի են ու ինչ-որ կա անհատներ, չէ, հասարակությունը կառուցված է անհատներից, խմբավորումներից, տարբեր տեսակի մտածող մարդկանցից, որոնք բոլորը իրար հետ ձևավորում են այդ հասարակությունն ասված։ Այո, բայց մեծ մասը մտածում է, որ կինը ուշ ժամի պետք է տուն չվերադառնա, կինը պետք է երեկոյան սրճարան չգնա, չխմի, չծխի եւ այլն, կնոջը սա չի կարելի։ Եվ շատեր իսկապես զոհ են գնում այս կարծրատիպերին, մենք սրանից կարողանալու ենք ազատվել, թե ոչ։ Կարծում եմ կարողանալու ենք, եթե մենք փորձենք դիտարկել այն մարդկանց կարծիքը կամ հաշվի առնել այն մարդկանց կարծիքը, ում հետ մենք առօրյաշփման մեջ ենք ու իրանց այդ կոմֆորտից չզրկենք, ոչ էլ մեզ զրկենք իրանց ներկայ, այսինքն երկողմանի մտերիմների կարծիքը հաշվի առնես, ոչ թե ընկնես վերացական ինչ-որ տենց մարդկանց կարծիքի հետևից։ Մենք հիմա խոսում ենք եւ ես հիշեցի այսպիսի մի բան, որ ժամանակին դու սիգարետ էիր օգտագործում ու մեր նախնական զրույցի ժամանակ, երբ որ մենք հանդիպեցինք քեզ այդ սրճարանում, դու սիգարետով չէիր, դու հրաժարվեցիր, որովհետև այ հասկացար, որ ամեն դեպքում հայ հասարակությունը թարս աչքով է նայում քեզ դրա համար։ Չէ, ես հրաժարվեցի մի պարզ պատճառով, որովհետև եկավ շատ ավելի հետաքրքիր փոխարինող, որը նաև էսթետիկապես շատ հետաքրքիր է, կայքոսը իր այդ տեսակով, այդ սարքի ձևավորումը, հետո ինքը որ ավելի քիչ վնասակար է առողջությանը, այդ բոլորը հաշվի առնելով հիմա անցել եմ այքոսի, որը ինձ թվում է ամբողջական դարձում իմ սուրճ խմող կնոջ կերպարը։ Այսինքն հասարակության վերաբերմունքը այս դեպքում կապ չուններ։ Չէ, գիտեք ինչու, որովհետև ես ուզում եմ այդ կան ինչ-որ տենց անկյուններ, կոմֆորտի զոնաներ, որտեղ ես ուզում եմ այն ազատ լինեմ ու այնպես անեմ, ինչպես այն ներսս ա ուզում, կամ ոնց ինձ ես ավելի լավ եմ զգում, ոնց եմ ներսիս հետ ներդաշնակ լինում, դրանցից մեկը նաև այդ օծանելիքի գործածելն ա, չգիտեմ, այքոս օգտագործելը կամ չգիտեմ, ոչ աքսեսուարներ օգտագործելը, որոնցով լցնում եմ կյանքս, ավելի հետաքրքիր եմ դարձնում։ Ու միանշանակ մեծ մասի կարծիքով, համենայն դեպս մեր կարծիքով, ուժեղ կանանց շարքին ես դասվում։ Եվ բնականաբար քո հետ խոսել կանանց թեմայի մասին,
մեզ համար հետաքրքիր էր։ Ընդամենը վերջերս մի որոշ ժամանակ առաջ բավական մեծ աղմուկ բարձրացավ Facebook-ում, որովհետև մարզերից մեկում երաժշտական դպրոցի տնորեն նշանակվել էր տղամարդ, իսկ այդ դպրոցի ուսուցիչները կանայք էին և նրանց ամուսինները բողոքում էին, թե ինչպես կարող է կանանց կոլեկտիվում հայտնվել տղամարդ, որովհետև իրենց կանեք, պետք է մի քանի ժամ օրինակ անցկացնեն տնորենի կաբինետում, շփվեն տնորենի հետ և այլն և այլն։ 21-րդ դարում մենք ունենք նման իրականություն, որովհետև ա, մեր տղամարդկանց մտածելակերպը չի փոխվում վերջապես, թե երկրորդ տարբերակը մեր կանայք մեծ մասամբ չեն էլ ուզում, որ փոխվի։ Յուրաքանչյուր նմանատիպ իրավիճակում չեմ սիրում միակողմանի տենց բանա կարծիքի հիման վրա էմոցիաներ ցույց տալ։ Միգուցե կոնկրետ այդ տնորենը ունի այնպիսի տղամարդու տեսակ, որի հետ վտանգավոր է կնոջը մենակ թողնել կաբինետում։ Հիմա ես չեմ կարող ասել, կարող ատենց լինել, որ ինքը իր տեսակով ագրեսորա, մի գուցե, կամ, այդ տղամարդիկ շատ-շատ են սիրում իրենց կանանց ու մտացում են, որ սերը ու սեփականատեր են լավ իրենց կանանց հարցում, ինչքան լավա, որ մենք կին ենք ծնվել, որովհետև որ պահին պետք է մենք կարող ենք ցույց տալ մեր ուժը, իսկ որ պահին պետք է մենք կարող ենք ուղղակի արտասվել ու թուլանալ։ Տղամարդուն դա չի ներվում։ Տղամարդը, եթե ասում են իսկական տղամարդ չէ, մեր հասկացողության մեջ ինքը արտասվելու իրավունք չունի։ Եթե արտասվեց, ա լավ բանը, մի հատ կանացի հատկանիշներ կան իր մեջ, այսինքն ինչ որ միտեղ թուլանալ պինդ չի։ Որովհետև մենք սովոր ենք, որ տղամարդը, եթե արդեն ամուր կանգնած է գետնին, ինքը պիտի լինի ամենաուժեղը, ամենակայունը, ամենաորոշումներ կայացնողը։ Ու ուզում ենք այդ տղամարդուն տեսնել։ Հիմա ուր հասանք։ Լավ։ Իմ մոտ այսպիսի տպավորություն է, ես օրինակ Լուիզայից սպասում էի խոսակցություն, որտեղ անկաշկանդ, ազատ, դու ասելու էիր հաստատ քո կարծիքը, ես հիմա զգում եմ մեր խոսակցության ընթացքում, որ դու շատ զգուշավոր ես, հատկապես երբ որ մենք կոնկրետ դեպքերի մասին ենք խոսում, դրա համար արի ներողություն եմ խնդրում, կոնկրետ դեպքերի մասին ոչ թե նրա համար եմ զգուշավոր, որովհետև վերդիկտ տալուց առաջ պետք է մանրակրկիտ ուսումնասիրես կոնկրետ դեպքը, մենք եթե վերացական ուղակի նստած կանանցով զրուցում ենք, դա ուրիշ բան է, բայց եթե կոնկրետ ինչ-որ դեպքի մասին ենք խոսում, գոյություն են կողմեր։ Նոր եկող սերունդը փառք Աստծո իրեն գիտի պաշտպանել, կանայք ավելի պինդ են, նույնիսկ վախենալու պինդ են, այն առումով, որ տղամարդու դերն ու նշանակությունը կամաց-կամաց սկսում է մի փոքր թուլանալ։ Ես նույնիսկ ուզում եմ ներկայացում անել այդ թեմայով, որ ես կուզեի իսկական տղամարդկանց պաշտպան, որպես հանդես գալ, այսինքն խոսել իրական տղամարդկանց մասին, որոնք այդ տեսակը վերանում է կամաց-կամաց, որովհետև կինը, երբ որ սկսեց աշխատել, իրեն գտնել այդ գենդերային հավասարություն ու նմանատիպ բաները, շատ վտանգավոր տենդենց ունեն իրենց մեջ, որ կինը իր դերն ու նշանակությունն է կորցնում հասարակության մեջ, որովհետև ի սկզբանե կինը ու տղամարդը, երբ որ ծնվում են, կնոջ մեջ դրված է արդեն իվերուստ այդ քնքշությունը, համբերատարությունը, նրբանկատ լինելը, սեր փոխանցելը, բայց մենք դրանք մերժում ենք, որովհետև դրանք թուլություն ենք համարում, համեստությունը դա հիմա համարվում է թուլություն։ Մենք ուզում ենք մի քիչ ավելի ստերվա երևալ, ուզում ենք ավելի այն պինդկին երևալ ու դրանով ենք առաջնորդվում, փոխհարաբերությունները կառուցում ենք այդ հիմքի վրա։ Հիմա իսկական տղամարդուն կարծում եմ, որ պետք է պաշտպանել, հա, վտանգավոր կանանցից։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, մենք ուղղակի իսկապես կանայք այնքան են այսօր ուժեղացել, որ հիմա ասելու եմ քո ասածը շատ ավելի առօրյա լեզվով, որ տղամարդիկ թուլացել են, նստել են բասկաթորին, ոտերը ձգել են, ասում են դե տանը ունենք ուժեղ կին, ով որ շատ բաներ իմ փոխարեն կարող է անել։ Բայց տղամարդիկ այդպես չեն ասում։ Չեն ասում, բայց այդպես անում են։ Չեն անում։ Կինն իր ուժեղությամբ ստիպում տղամարդուն անգործության մատնվել։ Որնա դրա լուծումը, չաշխատել։ Դե լավ, հա, զգալ, որ կին ես։ Այսինքն, ինչի ենք մենք վախենում նրանից, որ մենք թույլ ենք։ Ինչի է, որ դուք որ ասում եք ուժեղ կին, իմ մեջ մի հատ ցենց էգոն սկսում է բանանել ու ես մի քիչ ինձ լավ եմ զգում։ Ինչի ես դրանից վատ չեմ զգում։ Ես ուզում եմ լսեմ, որ դու կին ես։ Մենք եկանք ամենակարևոր կետին։ Այսօր
4 բոլորը խոսում են ֆեմինիզմի մասին, այդ ուժեղքին լինենք, մեր իրավունքները պաշտպանենք, եւ երբ որ դու օրինակ մտածում ես, որ չէ, տանը պետք է լինի տղամարդ եւ պետք է լինի կին, տղամարդը, այո, կինը պետք է ունենա պարտականություններ, դա օրինակ ճաշ եփելը կնոջ պարտականություն է, երբ որ դու դա արտահայտես այդ միտքը, մեխանիկորեն քեզ ընկալում են, որ վերջ դու ուրեմն ուժեղ չես, դու ուրեմն այդ հոսանքի մեջ չես մտնում եւ այլն եւ այլն։ Այ քո ասածը շատ ճիշտ կետ է, այդ միջինը ինչպես գտնել, այսինքն այո, որովհետեւ չմտածելակերպ փոխել կնոջ պարտականությունը։ Մեկ-մեկ տղամարդիկ այնպես լավն է խոհանոցում, ավելի լավ է կինը դուրս գա տղամարդին։ Չի հասկանալի, բայց ամեն երեկո տղամարդը չի գալիս ճաշը եփում, երեխուն տալիս։ Տեսեք, հիմա եթե ձեզ խանգարում ائیں, որ դուք ամեն օր ճաշ եք եփում ու չէ ենթադրենք, այսինքն ասում եք, բայց ինչի է կինը պարտավոր ամեն օր ճաշ եփել։ Հիմա դրա դեմ պայքարելու, այսինքն որ ես էլ ճաշ չեփեմ, որն է օրինակ, որ ասենց հիմա վերլուծում ենք։ Ինչ պետք անել։ Իմ կարծիքով պետք չի պայքարի մեջ մտնել։ Դրա համար մենք ծնվել ենք ին, գոյություն ունի այդ փափկությունը, ֆիզիկությունը, խորամանկությունները, որոնք գիտենք ինչպես կիրառել, ու քո ուզածին հասնելու համար դու պարտադիր չի, որ իրեն այդ մատնանշես, մեղադրանքներ հնչեցնես, այլ դա շատ ավելի փափուկ արվում ու շատ ավելի դիպլոմատ ձևով, որ ինքը սիրով է կերակուրը պատրաստի այդ օրը քեզ համար, ոչ թե մտածի, որ լավ, իմ հերթն է, իմ իրոպե ցուցակով 2-7 տղամարդն է, ես եմ։ Այդ այ նայեք, պայքարելու ձևն է սխալ։ Հիմա որ օրինակ խոսում եք կանանց իրավունքները պաշտպանել բան, այդ որ դրոշներով ցենց բարձրանանք ու դրա մասին խոսենք, միանգամից հակակրանք է առաջացնում։ Դա պետք է արվի շատ նուրբ տակտիկնի ձևով։ Պարտադիր չի դրա մասին գոռալ ու իրավունքները պաշտպանել։ Քո հարցազրույցներից մեկ, երբ որ կարդում էինք, տպագիր հարցազրույց էր, մենք հետո կարող ենք քեզ ցույց տալ, այստեղ էլ փոքրիկ մեջբերում անել, դու մի անգամ ասել ես քո հարցազրույցներից մեկի ժամանակ, որ ընկերության մեջ բոլոր կողմերը ունեն շահ։ Ճիշտ է։ Ինչ է սա նշանակում, արի մի քիչ փակագծերը բացենք, որտեվ այնտեղ ընդհանրապես երկու տող էր, բայց մեծ այդ երկու տողը շատ հետաքրքրեց։ Ոչ միայն ընկերության մեջ, յուրաքանչյուր փոխ հարաբերության մեջ գոյություն ունի շահ։ Դա կարող է լինել էմոցիոնալ շահ, դա կարող է լինել նյութական շահ, դա կարող է լինել ինչ որ շահ, որը աներևույթ է, բայց ինքը գոյություն ունի։ Առանց դրա անպայման մեկը զոհ է, մեկը ագրեսիվ։ Լավ, երեխա մայր հարաբերությունների մեջ ո՞րն է շահը այս դեպքում։ Ընկերության մեջ ես ինչ որ չափով հասկանում եմ, որ դու ոչ թե ինչ որ բան պետք է անես ակնկալելով, որ ընկերդ քեզ վերադարձնի, չէ, բայց դուք պետք է լինեք հավասար մակարդակների վրա, հավասար հնարավորություններով տալու եւ վերցնելու։ Այո։ Երեխա եւ ծնող հարաբերության մեջ ո՞րը կարող է լինել այդ շահը քո կարծիքով։ Երեխա ծնող հարաբերության մեջ հենց գիտակցել, որ ինքը անհատ է ու ինքը չպետքա որևէ բանով զոհաբերի իրեն, յուրաքանչյուր կողմը պետքա դա հասկանա։ Իսկ երբ որ հենց այդտեղ էլի գալիս ենք այդ շահին, որ այսինքն ես ինձ նեղություն չտամ, իմ շահը դա է։ Քանի որ շահ բառը խաղարկում ենք, այդ դեպքում այս կողմից էլ խաղարկենք իրեն։ Ստացվում է, որ աշխարհում չկա որևէ հարաբերություն, որը անշահախնդիր է։ Չկա։ Դաժան է հնչում։ Ինչի է դաժան հնչում։ Մի տեսակ ասեմ ձեզ, եթե շահը ինչ որ ձևով միակողմանի է լինում, այդտեղից էլ գալիս են այդ կոնֆլիկտները, պատերազմները եւ մնացած բաները։ Երբ որ բոլորը հասկացած լինեին, որ ու բոլորը լինեին այդ հավասար դիրքերում, չէր լինի։ Բայց ես հիմա խոսում եմ մի բանի մասին, որը չի կարող լինել այդպես։ Դրա համար էլ մենք առերեսվում ենք կոնֆլիկտների հետ։ Օրինակ դու դա ասում ես, որտեղ դու հասկացել ես, որ հարաբեր քեզ համար յուրաքանչյուր հարաբերություն եւ իսկապես որ ասելուցս հետո sense մտածում ենք այդ այդպես է։ Տակը ինչ որ մի շահ կա, լավ իմաստով նաև։ Իսկ դիմացիները դ միշտ հասկանում են, օրինակ քո ընկերները հասկանում են, որ դու իրենց ես տալիս, իրենք էլ քեզ որևէ բան պետք է։ Քանի որ ես դրա մասին մտածել եմ, ես փորձում եմ ավելորդ տեղը չշահագործել իմ ընկերոջը, որովհետև ես դրա մասին մտածել եմ։ Այն մարդիկ, ովքեր ինձ հետ շփվում են, բնականաբար իրար հետ այդ զրույցը տարել ենք, ու բոլորս էլ այս մի քիչ ավելի փորփրել ու հասկացել ենք, թե ինչ նկատի ունենք, ու փոխ հարաբերվելուց փորձում ենք այդ սահմանը չանցնել, որովհետև ամեն մարդ, որ ծնվել է, ինքը ունի մի հատ ինչ-որ դաշտ, որը չի կարելի մտնել ու
քանդել, հասկանում եք։ Դա էլ լինում է դու ընկերոջդ հետ, ասես փորձում չշահագործել, ընկերդ քեզ նրա համար է, որպեսզի օգնության հասնի, քանի որ մենք հիմա շահ ենք անվանում գրեթե հարաբերություններում ամեն ինչը, այսպես ստացվում է, որ դե չխնդրեմ, որովհետև ինքը ոչ չէ, դա չի նշանակում չխնդրել։ Դուք հիմա գնացիք ծայրահեղություն։ Ես ասում եմ, որ եթե ես իրենից օգնություն եմ խնդրում, ուրեմն անպայման ինչ որ միտեղ ես դա պետք է վերադարձնեմ։ Ես ինձ համար որթե գրել եմ այդ բանը, որ հանկարծ հետագայում մեղադրանք չհնչի իմ հասցեին, որ ես շահագործեցի կամ տեսար Լուիզան ինչ վատ ընկեր էր կամ հակառակը, ես էլ մտածեմ, դա այդ կառուցելու ժամանակ մենք հիմա սրա մասին խոսում ենք, ինքը ստացվում է, որ ամեն օր ինչ որ մի բան անելուց մենք սա քննարկում ենք, նոր ենք այդ գործողությունը անում, չէ, դա ինքը ռեֆլեքսորեն դառնում է արդեն քո ապրելա ոճը, դու այսինքն իներցիայով սկսում ես այդպես ապրել, որովհետև արդեն ուղեղը այդպես է աշխատում, ես արդեն շնորհակալ մարդ եմ լինում, շնորհակալ լինելը նույնպես այդ պարտքի զգացողությունն է, պարտքի զգացողությունը, գոհունակ լինելը, ոնց բացատրեմ, ինքը շատ կարևոր հատկանիշներ են, որոնց վրա մենք ուշադրություն չենք դարձնում, որ մարդը լինի շնորհակալ, որովհետև մարդը հիմնականում անշնորհակալ է, դրա համար է մարդիկ հիմնականում սիրում են, որ ինչ որ մի պահի, բայց տեսեք, եթե ինչ որ մեկը նեղության մեջ է, ու դու իրան օգնության ձեռքես մեկնում, չէ, հիմա ինքը ավելի շահեկան դիրքերում է, քան դու, որովհետև դու քո էներգիան, ռեսուրսները, ժամանակը ծախսում ես նրա վրա, որ ինքը վերականգնվի, բայց որ ինքը վերականգնվես, ինքը պարտադիր պետք է քո այդ էներգիան ու ռեսուրսները վերադարձնի քեզ, որով ոչ թե պարտական, այլ դա պետք է շնորհակալ լինի, այդ շնորհակալ լինելով ինքը դա ինստինքյան կանի, ես հենց այդ փող շահավետ համագործակցության մասին եմ խոսում, տանել չեմ կարողանում, երբ որ շնորհակալ չեն, այսինքն ես ծնվել եմ ու դուք պարտավոր եք ինձ զբաղեցնել, դուք պարտավոր եք ինձ օգնել, դուք պարտավոր եք իմ մասին հոգ տանել, այ երեխա ու ծնող փոխհարաբերության մեջ էլ այդ պարտավորված լինելը, ես չեմ ուզում իմ երեխայի հանդեպ պարտավորություններ ունենամ, ես ուզում եմ հաճույքով դա անեմ, ուզում եմ, որ ինքն էլ մեր փոխհարաբերությունները կառուցվել են այնպես, որ մենք փող շահավետ համագործակցում ենք, այսինքն երբեք ոչինչ չի պարտադրվում որպես երեխա, դու եթե իմ երեխան ես, ուրեմն դու պարտավոր ես որպես մայր ինձ հարգել, չէ, դա պետք է փոխհարաբերությունների մեջ այնպես ձևավորես, որ ինքը սիրով դա անի, դա ոչ թե բեր համարի ինքը, որ քեզ հարգում ապան, որովհետև դու իր մայրն ես, այլ միայն նրա համար, որովհետև դու իրան վերաբերում ես այնպես, որ ինքը դրա պատասխանը ուզում ատա, սրտանց։ Քո ֆիլմերին առանձին-առանձին չենք անդրադառնա, որովհետև դրա մասին շատ են խոսել, բայց մենք նայեցինք գրեթե բոլոր հարցազրույցները, հետո էլ նայեցինք այսպես ֆիլմացանկդ, այնտեղ տեսենք մի հետաքրքիր ֆիլմ, որի անունն էր Մանդարին, ամերիկյան արտադրության ֆիլմ է, որտեղ դու դեր ես ունեցել, գլխավոր դերը չի, միանգամից ասեմ, Tangerine ֆիլմն է, հա, Tangerine ֆիլմը պատմում է երկու տրանսսեքսուալ մարմնավաճառների մասին, Չնայած որ ասացի, որ գլխավոր դերում չես դու, դիտես դրա համար նշեցի մարմնավաճառների մասին, և մենք երբ որ այսպես ֆիլմը նայեցինք, հետաքրքրվեցինք, դու կարդացիր, քեզ տվեցին սցենարը, կարդացիր, ասիր, սա հենց այն արտասահմանյան ֆիլմն է, որտեղ ես ուզում եմ մասնակցել։ Չէ, մենք հիմա խոսում ենք, գիտեք, իբրև թե ես իմ տեղը ճիշտ հաստատել էի Հոլիվուդում, ու արդեն տենց հակառակը, ես հենց հարց դրանում էր, որ դու քո տեղը չես հաստատել դեռևս Հոլիվուդում, եւ քեզ տալիս են արտասահմանյան ֆիլմի սցենար, առաջարկում են մասնակցել, սա առաջի քայլն էր, որը ուզում, հենց այսպիսի առաջի քայլ էլ պատկերացնում էիր, տեսեք, թեման, քանի որ այնտեղ շատ ակտուալ թեմա էր, ու որի մասին խոսեցին, որ հիմա իրենք ուսումնասիրելով այնտեղ հասկացել են, որ այդ խնդրին պետք է անդրադառնալ, Շոն Բեյկերը, լինելով independent movie հեղինակներից, անհատ independent movie, ազատ հեղինակային ֆիլմեր, ինքը մտածել է, որ iPhone-ով կարող է ցույց տալ մի պատմություն, որը շատ մեծ բյուջե չունի, ու ինքը կարող է փառատոնային ֆիլմ լինել, ու արծարծել է այնպիսի թեմա, որը շատ ակտուալ է, ու շատ պետք է դրա մասին բարձրաձայնել Միացյալ Նահանգներում, թեման գնալու էր այն ժողովրդի
տեսակին, որոնք ավանդույթ են ազգի ներկայացուցիչներին, որոնք ավանդույթներ ավելի ճիշտ են պահում ու մի քիչ ավելի ավանդապաշտ տեսակ են, այդ իսկ պատճառով որոշել էր, որ լավ կլինի պայմանական վերցնել հայերի ընտանիքը, ու այդտեղ այդ խնդիրը կա, որ մարդ լինելու ամուսինը ներկայանում է տանը շատ հոգատար մարդ, լավ ամուսին, մի խոսքով ոչ մի խնդիր չունի ընտանիքում, բայց ունի իր առանձին կյանքը, որի մասին ոչ ոք տեղյակ չի, իսկ այդպիսի ընտանիքներ ընդեղ մի քիչ շատ են։ Եվ այդ ամուսնու կյանքը հենց կապված էր այդ գաղտնի կյանքը տրանսսեքսուալ մարմնավաճառի հարաբերությունների գիծներ։ Այո։ Լավ, մի կողմ թողնելով ֆիլմը, հա, երբ որ դու այս առաջարկը կներես, էլի, կներես, դու չպատասխանեցիր հարցին, դու տեսար այդ ֆիլմի սցենարը եւ ասցիր սա այն ֆիլմն է, որով ես իմ առաջին քայլերը կուզենամ անել Հոլիվուդում։ Չէ, այդտեղ չկար քայլ անելու մասին, այնպես չէր, որ այդ քայլ անելուց հետո հաջորդ քայլի մասին էի մտածում, պարզապես այդ ժամանակահատվածում Միացյալ Նահանգներում էի, ու քանի որ կար այդ հնարավորությունը, իսկ դերասանու համար յուրաքանչյուր հնարավորություն պետքա օգտվել առիթից, ու այդ առնչությունը ունենալ այնտեղի նկարանող խմբի հետ, տեսնել, թե իրանք ինչպես են մտածում, ու այնպես չէր, որ այդ ֆիլմը այնտեղ տենց քարկոցվել կամ բան, այդ միգուցե մեր հասարակության համար ինքը կարող է այնպիսի թեմա է, որի մասին չեն ուզում բարձրաձայնել, բայց այնտեղ ինքը համարվում է Սանդանս փառատոնում առաջին տեղն է զբաղեցրել, մի խոսքով բավականին հաջողված ֆիլմ է համարվում independent movie-ի մեջ։ Երբ որ քո դերերի մասի խոսում ես, մենք նաև թատրոնի դերերի մասին ենք հիմա խոսում, շատ հաճախ ռեժիսորները երբ նայում են քեզ, տալիս են ավելի շատ սիրուհիների դերեր, ինչու՞։ Որովհետև էլի շտամպեր կան, որ այսինքն մի փոքր խնանված կինը պարտադիր պետքա մի քիչ ավելի երևի դա թեթևա բարո լինի, լավ էսպես ասեմ։ Չեն ճղայնացնում քեզ այդ շտամպերը։ Երբեք չեն գիտակցում, գիտեք ինչը, որ կինը խնամում է իրան ու բան, ոչ նրա համար, որ տղամարդկանց դուր գա, այլ որ կանանց դուր գա, որովհետև մենք մի ավելի շատ տղամարդիկ այդ բաները, այդ արտաքին բաները չեն ընկալում ու չեն գնահատական տալիս դրան, ավելի շատ կանայք են դրան ավելի մանրակրկիտ վերաբերվում, ու որ կողքիդ կնոջը ցույց տաս ինչ սիրում ես։ Այո, մենք ավելի շատ իրար համար ենք դա անում, որ իրար հաճոյանանք, այսինքն որ դուք ինձնից հաճելի լինի ինձ հետ շփումը, ինձ էլ ձեզ հետ հաճելի լինի շփումը, իսկ տղամարդկանց համար մի փոքր այլ է, կնոջ հետ շատ կարևոր որ կինը լինի հարմարավետ, կինը լինի մտածել, իսկականից տենց է, որ խորանաս, հա, երբ որ ինչ-որ բաներ կա, որ լավ ասեք, չէ, ինչ որ նկատի ունեմ, ինչ որ բաներ կա, որ օրինակ դու քո արտաքինի հետ անում ես, քեզ թվում է հեսա կգնաս տուն, օրինակ ամուսինդ կհասկանա, կտեսնի, կգնահատի, իրեն կարող է մեկ լինի, բայց ընկերուհի դա ֆիքսում է։ Ճիշտ է, ու դրա համար տղամարդուն այլ բաներ են պետք, պաստորեն այս խնամված լինելու ու նման դատի բաները, այն կանանց եմ ասում, ովքեր դեռ չեն գտել իրենց համար իրեն կողակից, դրա վրա պետք չի ուշադրություն դարձնել, ավելի շատ ներքին աշխատանքա պետք տանել ու ավելի հարմարավետ դառնալ, փափուկ դառնալ, նուրբ դառնալ, կին լինել վերջի վերջում։ Այ դրա հետ համաձայն չեմ, որովհետև հատկապես հայկական իրականության մեջ կարող է դուրս գանք, դուրս տղամարդկանց հարցնենք, հարցում կազմակերպենք եւ մեծ մասասի ներքինն է կարևոր, խելքն է կարևոր եւ այլն եւ այլն, բայց հետո գնում են ուշադրություն են դարձնում ամենասիրունների վրա, ուշադրություն դարձնելը էլի չեմ հասկանում, կազմվածքը ամեն ինչ տեղը տեղին լինի, ճիշտ է, բայց որ հարցում ես, չէ մեզ դա հետաքրքիր, բայց իրան երբ որ հարմար չի այդ ճիշտ կազմվածք ունեցող կինը, ինքը շատ հեշտ կարողանում է հրաժարվել այդ կնոջից, այ եթե տեսեք արտաքինը խնամում ենք մյուս կնոջ համար, չէ, հիմա ներքինն էլ խնամում ենք տղամարդու համար, այդ կդառնա իդեալական կնոջ տեսակ, կին, որը ունի եւ ընտանիք, եւ ընկերուհիներ, այո։
Իսկ այստեղ ուրիշ հարց էլ կա, մենք շատ որովհետև մի ոպե, երբ որ մենք արտաքինը, մենք ավելի սովոր ենք, երբ որ արտաքինը խնանված է, մտածել, որ ինքը արդեն ժամանակ չունի ներքինի մասին մտածելու։ Երբ որ այդ երկուսը իրար հետ դու ժամանակ ես գտնում կյանքիդ ընթացքում, որ համ ներքինը առողջացնես, համ էլ արտաքինդ, այսինքն գեղեցկացնես լավ ներաշխարհդ, հետաքրքրված լինել։ Միշտ ուղղակի խնդիր էլ կա այս, այսինքն մենք մտածում ենք, որ եթե կինը խնանված է, գեղեցիկ է, ուրեմն ինքը ժամանակ չունի, այո, ժամանակ չունի մտածելու։ Գիրք կարդալու օրինակ, չի ճղայնացնում քեզ դա։ Քեզ չես զգացել, որ մեկ-մեկ կարող է տենց է վերաբերվեն։ Ով որ տենց է վերաբերվում, ուրեմն ինքը տենց է տեսնում աշխարհը, ես դրա դեմ պայքար չեմ տանում։ Ես շփվում եմ մարդկանց հետ, ովքեր ճիշտ են գնահատում այ ինչա արվում։ Քանի որ մենք խոսեցինք հո կերպարի մասին, դու նաև ես գիտեմ, որ հիմա դու ասելու ես, չէ, այդպես չի, բայց դա հաստատ այդպես է, որ ընկալվում ես որպես շատ ինտրիգային, պրովոկացիոն կերպար։ Դա միանշանակ է, երբ որ մենք ասում ենք Լուիզա Ներսիսյան, մենք հասկանում ենք, պատկերացնում ենք պրովոկացիոն, ինտրիգային կերպար, որը որ կարող է անել այնպիսի մի բան, որը խառնի բոլորին իրար, ասել այնպիսի մի բան, որը բոլորը քննարկեն։ Ամեն դեպքում, երբ որ քո հետ խոսում ենք դրա մասին, դու ասում ես, չէ, ես այդպես ինչ եմ, ես կոնֆլիկտային չեմ, ես փորձում եմ հակառակը հարթել բոլոր սուրբ անկյունները։ Ճիշտ է։ Ինչու ես դու նեղվում քո կերպարից, որը առաջինն է ակնհայտ։ Որովհետև դա արտաքինն է։ Դա ոչ մի կապ չունի այն Ներսի Լուիզայի հետ, որը փոխհարաբերվելուց հարմարավետություն է փնտրում։ Բայց դու շեշտադրում ես առաջին Լուիզային։ Ճիշտ է։ Ահա, որովհետև մենք եկանք էլի այն կարևոր բանին, որ արտաքին դրսևորումները։ Մեկ ամիս առաջվա մեր։ Մի քիչ ավել։ Այո, շատ սիրելի Մհերի հարցազրույցը ամեն դերասանուի չէ, որ ջուրը ուղակի կշփեր հարցազրույց տվողի, լրագրողի դեմքին եւ կթողներ կգնար։ Ես խաղի մեջ մտնել գիտեմ։ Իմ համար կյանքը խաղ է, ու իրա բոլոր դրսևորումներով ինքը դերեր են խաղում, էլի, հիմա ես ձեզ հետ հյուրի դեր եմ խաղում, հետո կգաք մեր տուն, ես կլինեմ տան տիրոջ դերին, հետո ես աղջկասը շփվելուց մայր եմ, այդ դերն եմ վերցրել, երբեք մոր կերպարով ես չեմ շփվի ձեզ հետ, ու հակառակը, էլի։ Եվ որ ասպես դերեր ենք խաղում, մի քիչ հնչում է այսպես, որ այդ ամեն ինչը իրական չի։ Հա։ Այս մոր կերպարը տիրական չի։ Չէ, այդ բազմաշերտ լինելը մարդու հենց դրանով է պայմանավորված, որ այսինքն մենք այդ իրականությունը ինչ ենք հասկանում իրականություն ասելով, լավ, իրականության մեջ մեր բոլոր այդ դրսևորումները կա ինչ-որ բան, որը մենք ակտիվացնում ենք այս պայմանը, որովհետև հարմար է, որ ես հյուրս ակտիվացնեմ այստեղ, ոչ թե տանտերը, որտեղ այդպես ավելի հարմար է մեզ շփվելը։ Լավ, իսկ վերջում ուղղակի հասկանալու համար քո տեսակը։ Տես, կան մարդիկ, ովքեր շատ, եթե նույնիսկ այդպեսին չեն, իրենք փորձում են շեշտը դնել նրա վրա, որ իրենք կոնֆլիկտային չեն, փափուկ են, օրինակ բերենք, չգիտեմ, Լուիզա Ղամբարյան, երբ որ ասում են, բոլորը պատկերացնում են նուրբ, հանգիստ, ռոմանտիկ կերպար, Լուիզա Ներսիսյան, երբ որ ասում են, պատկերացնում են ինչ-որ ներքին պայքարով, ասենց էներգիայով լիքը, սուր անկյուններ ունեցող, իր կարծիքից չվախեցող կերպար։ Հիմա դու դա խաղում ես, թե գիտեք, իմ հավատ դուք ասում եք, ուզում եմ այդ սոց ապրում ապրոսեք անցկացրել, ուզում եմ հասկանամ, ովքեր են դրանք ասում։ Նույն ռեժիսորները ինչի են քեզ սիրուհու դեր առաջարկում, որովհետև իրենք են քեզ քո մեջ այդ ամեն ինչը տեսնում, չէ՞։ Սիրուհիները, որ ասում ենք սիրուհու դեր, դա այն մարդիկ են, ովքեր կարող են մտնել ուրիշի ընտանիք, խորամանկ, ովքեր, այո, կարող են լինել մի քիչ խորամանկ, սա ընդհանուր տալիս է քո կերպարը մարդկանց նաև։ Ու դու երևի իսկապես այդ էներգետիկան ունես, չէ՞, որ ոչ միայն ռեժիսորները մենք էլ հանդիսատեսնել է դա տեսնում։ Չէ, որովհետև սիրուհու կերպարում ավելի շատ կարող ես խաղալ կին, իսկ մյուս կերպարները, որոնք զոհի կարգավիճակում են, այդտեղ դու պարզապես զոհ ես խաղում, ոնց բացատրեմ։ Կին հասկանալու համար երևի թե պետքա սիրուհու դերը տալ, որ այսինքն կինը իր բոլոր գույներով բացվի, որովհետև էլի մեզ բանը արած,
չգիտեմ, այդպես է մեր հասարակության մեջ դրված, որ այսինքն ընտանիքի կին լինելը նշանակում է լինել չխնամված, ինչ-որ տարիքից հետո ուշադրություն չդարձնել արտաքինին, որովհետև ավելի կարևոր են երեխաները, ավելի հեզու խոնար, օրինակ հեզու խոնար լինել, հա, այս հատկանիշներով են օժտում, բայց կինը ինքը ունի այդ գույները, չէ, բայց սիրուհուն տալիս են այդ ազատությունը, այդ հասարակությունն է այդպես որոշում, որ այսինքն սիրուհու կերպարում կարող են իր մեջ դնել այդ ուժեղությունը, ու չգիտեմ, ստիպված ընտանիքի մայրը թաքցնում է այդ իր հատկանիշները, որպեսզի ավելի հարմարավետ լինի ընտանիքի մայր լինելու համար, որովհետև ինքը վերցել է առաջնային դրել է իր համար դերը որպես կին, մայր լինելու, հիմա երբ որ ինքը որպես կին էլ առաջնահերթ դնի դերը իր ընտանիքում, այսինքն որպես կին էլ իրեն ճիշտ դրսևորի, այդ ժամանակ կսկսեն ընկալել, կնոջ մեղավորությունը այդտեղ շատ շատ է, որ ինքը չի պայքարում ներքուստ նրա համար, որ ինքը կինը, մենք մի քիչ ավելի սենց զոհաբերվել ենք սիրում, սիրում ենք մեր եսը անտեսել, ուրիշին հարմար լինել, չգիտեմ այս բաները, բայց այդ ինքնագնահատականի բարձրացումը, ինքդ քեզ սիրելը շատ կարևոր բան է, որ ընտանիքներում էլ եթե դա կիրառեն, էլ չի լինի այդ... Այսինքն վերաբերմունքն է կփոխվի։ Վերաբերմունքն է կփոխվի, հա։ Չեմ պատկերացնում մի կին, որը չի ուզում, որ ամուսինը խանդի ու ամուսինը խանդի, որովհետև դրա դեմ էլ կարելի է պայքարել։ Խանդի դեմ։ Այո։ Դե մեկ-մեկ դա հիվանդության է վերածվում, չէ՞։ Մենք խոսում ենք պաթոլոգիկ դեպքերի մասին, թե խոսում ենք կոնկրետ խանդի մասին, որը սեփականատիր է։ Ես եմ խոսել, լավ ներեք։ Այդ մյուս հաղորդման մասին ժամանակ կտեսնենք։ Այ դու իհարկե տարիքը չես թաքցնում, այսինքն հիմա չենք նշում այստեղ, բայց որ շատ ուզենանք, մեկ-երկու վայրկյանում կարող են մարդիկ իմանալ, որովհետև երբ ես ծնվել, որտեղ, այս բոլոր ինֆորմացիաները համացանցում կան, բայց միևնույն ժամանակ այն մարդկանցից ես, ով որ փորձում է մաքսիմալ երիտասարդ մնալ, որը ինչից ես վախում, որ քեզ կարող են չներել, օրինակ, որտեղ մեծանաս։ Գիտեք, որովհետև ես իմ միջից չեմ հանում մանկությունը, ու ես երկու լուիզա իմ մեջ շատ ակտիվ են, մնացած լուիզաների հետ զուգահեռ, այդ երկուսը շատ ակտիվ են, մեկը առաջինը, որը հետաքրքրասեր է, մի քիչ մանկամիտ է ու խաղեր է սիրում, մյուս տեսակը մի քիչ ավելի են, որ կյանք տեսած, մի քիչ ավելի սենց նստած, այդ երկուսի բախումը միշտ կա, ու այդ երկուսից մեկը, երբ որ հնարավորություն չունենա էլ իրան դրսևորելու, այսինքն որովհետև արտաքինը չի ներում, որ ես մի քիչ ավելի այդ ինֆանտին մանկամիտ մի տեսակ այդ դրսևորումներում լինեմ, բայց ներսիստը ուզում եմ, որովհետև այդ լուիզան ակտիվ է իմ մեջ, այսինքն ես ուզում եմ լինել բան, աղջնակ, լավ, այսպես ասեմ, ու երբ որ դա չի ներվում, այդ ժամանակ գալիս է այդ խնդիրը, ու այդտեղը պետք է ինչ-որ մի հատ ուրիշ լուիզայով լցնել, որը էլի կլինի հավասար դիրքերում ու ինչ չի նեղացնի։ Իսկ չես վախենում, որ կարող է չափը անցնես այդ այն լուիզան, որ քո մեջ կա, որ մանկամիտն է, երիտասարդ աղջնակն անդադ գլուխը բարձրացնի, դու ֆիզիկական տարիքդ մեծանա, բայց այդ աղջնակը անդադ ավելի ակտիվ լինի, ու այդ չափը անցնես, որ լինում են, էլ կանայք ովքեր որ։ Այս դրանից եմ վախենում, հենց դրա համար եմ այդ աշխատանքը տանում, որովհետև դա իմ սովորական, то есть TikTok-ում նկարվելը ինձ համար նես չի, որ իմ բնույթին ու ինձ շատ օտար բան է, ու ես մի կերպ եմ այդտեղ ինտեգրվում, ինձ շատ кайֆ է դա, հասկանում եք, հա, իսկ չես վախենում, որ դու կարողա չնկատես, որ նա էս է TikTok-ի պահը, ասես էս պետքա չհոնեի, այ հենց է դեմ ասում, որ լավ, ամեն ինչ լավ է, չէ, չեմ վախենում, որովհետև հենց այդ աշխատանքը տանում եմ, որ այդ տեղը լցնում եմ մի հատ ուրիշ բանով, որ մի հատ հասկանամ, հիմա այն սենց անցումնային ժամանակահատվածում եմ ես իմ կյանքի, որ այդ տեղ պետք է մի հատ այդ գրանյա դնեմ, էլի, որ ինչ եմ անում, ոնց են ընկալում, որովհետև տարիների հետ հասկանում եմ, որ ներքուստ ինչ-որ դու կաս ու արտաքինդ որ փոխվում է, այդ տեղ պետք է հաշվի նստես արտաքինիդ հետ։ Գիտես ինչն է հարց, որ այդ պահը չկա, երբ որ օրինակ ու TikTok-ի հերթական հոլովակը նայեն ու ասեն, դե լավ Լուիզա, մեծ կին ես, ինչ ես անում։ Դե կլինեն ասողներ, չէ, ուրիշ բան չկա, որ ես դա չանեմ հատուկ, եթե դա ներքուստ ենց բխում ա ու դու դրա հետ համահուն չես, պիտի անեմ, բայց երբ որ ես դա անեմ տրենդից ելնելով կամ որպեսի ակտուալ լինեմ ու չես ենց բան, այդ լրիվ ուրիշ հարց է։
Լավ, Լուիզան բոլոր հարցազրույցներին երբ գնում է, հարց են տալիս Հրանտ Թոխատյանի մասին։ Այո։ Քեզ դա չի արթնացնում, երբ որ գալիս ես դու եւ մենք էլ, ինչպես եւ մնացածը, խոսում ենք նաեւ Հրանտ Թոխատյանի մասին։ Չէ, դենց հարց եք տալիս, որ բա ու մասին պիտի խոսենք։ Քո։ Միայն քո։ Հա, միայն իմ մասին։ Ինչու՞։ Տես, ասենք կանչում են հարցազրույցի Լուիզային, բայց Լուիզային դեսեք, եթե խոսում են Հրանտ Թոխատյանի, եթե խոսում են Հրանտ Թոխատյանի մասին, այդ ուրիշ բան է, բայց եթե խոսում են, որ ես պետք է կարծիք հայտնեմ Հրանտ Թոխատյանի փոխարեն, այսինքն ինչպես է ինքը վերաբերվում ձեզ։ Չէ, Հրանտ որպես ամուսին ո՞նց է ձեզ ընկալում։ Այս նմանատիպ հարցադրումները նյարդայնացնում են բնականաբար, որովհետև ես սկսում եմ հորինել Հրանտի փոխարեն։ Այդ ժամանակ ուզում ես ասել կանչեք իրեն ու ինքը ավելի ճշգրիտ, որովհետև ես ինչ եմ ասեմ, միգուցե այս պահին իր մոտ ինչ-որ բան է չխկացել, ուրիշ ձև է ինքը մտածում այս հարցի շուրջ, ու ես սուտ եմ խոսում հիմա։ Նկատի ունեմ քո մեջ այդ ներքին բողոքը չկա։ Աբսոլյուտ։ Հրանտի մասին չհարցնեք։ Ընդհակառակը ոգևորվում եմ, որ Հրանտի մասին հարցնում եք։ Ինչ ունեք հարցնելու Հրանտի մասին։ Ինչ ունենք հարցնելու Հրանտի մասին։ Այ Հրանտ Թոխատյանի կերպարը այսպես ծանր տղամարդու կերպար է, տան տղամարդու աշխատող, չնայած որ դու ես աշխատում, դրա այդ ամեն ինչի զուգահեռ միևնույնն է, Լուիզան ծախսող կինն է, Հրանտը աշխատող տղամարդը։ Այդ ու՞մ ընկալում, դենց այդ արքիրը։ Մարդկանց ընկալում, առնվազն երկու մարդ, մենք վերցնենք պատասխանատվությունը մեր վրա, Այլիդայի և Սոնայի կարծիքով դա այդպես է, այդ կերպարային խնդիրը կա։ Ոնակ դու դրան ցնեղում ես թե ոչ։ Չէ։ Քեզ դուր է գալիս ծախսող կնոջ կերպարում դինելը։ Շատ, որովհետև հա, շատ լավա որ այդպես են անցալում։ Բայց դա այդպես չի։ Չէ։ Երկար մտածեցի։ Գիտեք ինչի երկար մտածեցի, որովհետև համ ծախսող եմ, համ աշխատող։ Դրա համար։ Լավ, եթե ես ինձ զրկանքների չեմ ենթարկի, բայց այդ չի լինի գլխավորը։ Ես կարող եմ ժամերով տնտեսական խանութում էլ անցկացնել ու առնել տան համար ինչ-որ բան, բայց կարող է պահ գա, որ ես ուզեմ միայն իմ արտակինի մասին մտածեմ ու ինձ մի քիչ ավելի երես տամ։ Կան ինչ-որ Հրանտից նվերներ կորզելով։ Կան ինչ-որ ընտանեկան օրինակ պարտականություններ բյուջեի առումով, որը հստակ բաժանված է եւ քանի տոկոսն է օրինակ քո վրա, քանի տոկոսն է Հրանտի վրա։ Չէ, տենց ոչ մի տեսակի, մենք տենց շատ կանոնավոր ընտանիք չենք էլի, որ հիմա ես տենց բաների մասին խոսեմ։ Գոյությունի առօրյա կենցաղ, որը մեզ չի իշխում, մենք ենք իշխում կենցաղին։ Դու իսկապես բույրերի հանդեպ շատ նրբանկատես, ինչու՞մ է դա արտահայտվում։ Երևի թե այդ տրամադրությունս դրանից բարձրանում է, այսինքն բույրերի հանդեպ այդ անտարբեր չլինելը, այդ ինքնանպատակ չի, դա ես հասկացել եմ, որ դրանից աուրաս է փոխվում։ Ես ավելի եմ բարի անում, ավելի եմ պատրաստակամ լինում։ Նույնը երաժշտությանն է վերաբերվում, երաժշտություն ու բույր, այսինքն երաժշտությունը կարող է իմ աուրան փոխել ու բույրը։ Իսկ հակառակը լինում է, որ բույրի պատճառով ճղայնանա։ Այո։ Հենց դրա պատճառով կարող է ես հասկանամ, որ ինչ-որ բան ինձ նյարդայնացնում է, հետո հասկանամ, որ այդ բույրներ, որը ինձ չտրամադրեց զրույցի, կամ այդ բույրներ, որ չտրամադրեց, որ այդ գործը անեմ։ Եղել են արդյոք դեպքեր, երբ որ դու օրինակ մարդուն չես սիրել, չես ընդունել բույրի պատճառով։ Շատ։ Այ ինչ հոտա, որ ասացի, մարդուն կարող է չսիրես դրա պատճառով։ Կա սուր օճարային հոտ կա, որը ԴԴՏ օճարի հոտը հիշում եք։ Մոտավորապես, հա, տես թուրքական օճառներն էին։ Այդ կապ չունի օծանելիքի հետ։ Ինքը կարող է միախառնվել օծանելիքի հետ ու ինքը դոմինանտ լինել։ Օծանելիքի հոտը զատ, կզգամ այդ հոտը, որը կարևոր է անհատ մարդը հասկանա իր մաշկի հետ, որ հոտնա, որ ճիշտ միքսվում է։ Որտեղ նույն հոտը ձեզ վրա ուրիշ ձևա նստելու, ին վրա ուրիշ ձև։ Հա։ Այ դրա պատճառով էլ այսպես քեզ համար փոքրիկ խաղ ենք պատրաստել, բույրերի խաղը։ Այո, մենք քեզ ասում ենք երևույթ, դու ասում ես, թե ինչ հոտի հետ է դա քեզ մոտ ասոցացվում։ Women's Club։ Մի քիչ թուղթը, որ այրում են, այդ կրակի հոտը կա։ Վառած թղթի հոտ։ Վառած թղթի հոտ, հա։
Իսկ ինչի՞։ Որովհետև այդտեղ սաֆիտները շատ ակտիվ են աշխատում ու նաև այդ մի հատ այսպես ինչ-որ շանթի այդ պավիլոնների, տաղավարների հոտն էլ միքսվել է իր հետ, մի հատ այդպես բույր եմ զգում։ Հրանտ Թոխատյան։ Հրանտ Թոխատյանը։ Օխ։ Հեսա ասեմ։ Մուսկատնի արեղ, մի քիչ կապուչինո ու տաբակ։ Սպասում եի, գիտես, տաբակին։ Երիտասարդություն։ Երիտասարդությունը ծաղիկների ցիտրուսի հետ համախառնված ծաղկե փունջ, որը միշտ չի, որ ինձ հաճելի է, որովհետև այդտեղ ես տեսնում եմ, որ չի ձևավորվել դեռ կինը, լավ, այսպես ասենք։ Ծերությունը։ Ծերությունը։ Խալու հոտ, որ ասեմ կհասկանաք, գորգի։ Բայց այդ խալին չի է, իրա մեջ բան են դնում, կարող է այդ հոտն է։ Ինչ են դնում, որ չծեցոտի։ Չէ, նավթալինը։ Չէ, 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 նավթալինի հոտը չի ասում, ես թելի հոտն եմ ասում, գրքից էլ է ծերության հոտ գալիս, երբ որ այդ գիրքը սենց թերթում է, սենց փորձել եք, որ նոր գիրքը թե սովետական։ Չէ, այն հին սովետական գրքերի մեջ մի հատ իրա մեջ ջերմություն կա, տաքություն կա, այդ ջերմությունը միախառնված է գորգի փոշու հոտի հետ։ Փոշին երբ որ սենց շատ մաքուր չի օդը, բայց իր մեջ մի հատ ջերմություն կա, թատրոնի հոտն էլ այդ բանը ունի, այդ ծերության հոտը ունի։ Լուիզա, երբ ես վերջին անգամ լացել։ Չեմ հիշում, շատ վաղուց է եվ եղել։ Չես լացում։ Ֆիլմ դիտելուց եմ լացել, ապրումակցել եմ, բայց այդ իմ լացը չի եղել։ Իսկ վերջին դեպքը, երբ որ հենց քո լացն է եղել։ Շատ վաղուց չեմ լացել։ Դա լավ է թե վատ։ Չէ, վատ է, կուտակվել է ուրեմն։ Եկեք հետևություններ անենք, մինչ Լուիզան մեզ մոտ եկած բոլոր տղամարդիկ, բացառությամբ երևի Գրիգի, բոլորը ասում են, որ իրենք շատ հաճախ են լացում։ Առաջին կինը, որ եկավ, ասեց, ես չեմ լացել։ Էդ լավ չի։ Չէ, տղամարդկանց դեպքում ուրախ եմ, որ իրանք կարողացել են այդ ուժեղությունը, որ էմոցիաները ցույց են տալու։ Շնորհակալություն քեզ Հակազրույցի համար։ Լայքեք մեր Հակազրույցը, բաժանորդագրվեք Հակազրույց YouTube-յան ալիքին և սեղմեք զանգակ կոճակը։